Հայաստանի Հանրապետությունում գործում է 1985 թվականին ընդունված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, որը մոտ 160 օրենսդրական ակտով արդեն ենթարկվել է բազմաթիվ փոփոխությունների և լրացումների, սակայն բուն հայեցակարգային փոփոխություններ, այդպես էլ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում այս տարիների ընթացքում, այսինքն հայեցակարգային բնույթի, չեն իրականացվել։ Եվ օրենսդրությունն էլ վարչական իրավախախտումների կարծես թե մեկուսացված էվալյուացիան տեղի ունեցել։ Մենք օրենսդրության մեջ ունենք նաև առանձին բազմաթիվ իրավական ակտեր, որտեղ սահմանված են վարչական իրավախախտման տեսակներ, վարչական դույժի տեսակներ, նույնիսկ այդ ակտերում կան որոշակի հակասություններ, այսինքն դրանք վերաբերվում են բուն վարչական իրավախախտումների վերաբերյալ ոլորտին, բայց միանգամայն այլ մոտեցումներ են որդեգրել, քան մեր գործող 1985 թվականի վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքն է ամրագրել։ Այս իմաստով ցանկանայի նշել, որ դեռ 2004 թվականից է, որ քայլեր են ձեռնարկվում նոր օրենսգրքի նախագիծ ունենալու ուղղությամբ։ Ստեղծվել են մի քանի աշխատանքային խմբեր, աշխատանքներ տարվել են այս ուղություններով։ Մեկ անգամ նախագիծ պատրաստի ուղարկվել է արդեն ազգային ժողով 2010 թվականին, այնուհետև նախագիծը հետ կանչվեց, և այսօր արդեն արդարադատության նախարարության և Եվրախորհրդի Երևանյան գրասենյակի համատեղ ջանքերով մենք կարելի ասել ունենք արդեն պատրաստի նախագիծ, և նախագիծ, որն առավել համահունչ է միջազգային չափանիշներին և եվրոպական ստանդարտներին։ Սրանում մեծ աջակցություն ցուցաբերեց Եվրախորհրդի Երևանյան գրասենյակը, ներգրավելով և միջազգային փորձագետների այս պրոցեսում մշակման, և նախագիծը ընդհանուր մասը այս պահի դրությամբ ներկայացվել է միջազգային փորձակնության, և ունենք նաև միջազգային փորձագետների կարծիքը։ Վերջիններս իհարկե դրական են գնահատել նախագիծը, նույնիսկ այսպիսի մի կարծիք են ներկայացրել, որ այս օրենսգրքի նախագիծը կարող է համալրել այնպիսի զարգացած երկրների օրենսգրքերի շրջանակը, ինչպիսին է Գերմանիան և Ավստրիայի վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, և փորձագետները նշել են, որ բավականին համահունչ է այս նոր օրենսգրքի նախագիծը միջազգային չափանիշներին։ Ըստ էության, այո, այս նախագծի մշակման փուլում մենք բազմաթիվ և միջազգային փորձ ենք ուսումնասիրել այն երկրների, որոնք ունեն վարչական իրավախախտումների վերաբերյալ համեմատաբար երիտասարդ օրենսգրքեր, այսինքն ոչ 1985 թվականի օրենսգրքերը, որոնք դեռևս մի շարք երկրներում պահպանվում են, և նաև ուսումնասիրվել են քրեական օրենսգրքեր, ինչու՞ չէ, որտեղ շատ երկրներում քրեական օրենսգրքերով են սահմանվում ցանցանքները, այսինքն հստակ տարանջատում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրք և քրեական օրենսգիրք այդ երկրները չունեն, օրինակ Ֆրանսիան, Էստոնիան էլ է գնացել այդ ուղությամբ, այսինքն քրեական օրենսգրքով հստակ տարանջատվում է ցանցանք և հանցանք, և բնականաբար այն նույն երաշխիքները դատավարական և մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից տարածվում են նաև վարչական իրավախախտումների, այսինքն մասնավորապես ցանցանքների ոլորտում իրականացվող գործընթացների ու վարույթների վրա։ Եվ այս համատեքստում այո, կարող ենք փաստել, որ մենք ունենք միջազգային չափանիշներին համահունչ նախագիծ, արդեն իսկ ավարտուն փաստաթուղթ, որը նաև արտադրության նախարարության դերը կարելի է բարձր գնահատել այս ոլորտում նաև, որովհետև արտադրության նախարարության ջանքերով մենք կարողացանք նաև գերատեսչական շահերի այս բախումներին համարժեք լուծումներ տալ, որովհետև գիտեք, ի տարբերություն եթե քրեական օրենսգիրք, քրեական դատավարությունը, մի քանի քրեական հետապնդման մարմինների շահերի բախում կարող է լինել, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը բազմաթիվ վարչական մարմինների իրավասության է առնչվում, և այս գերատեսչական շահերին համարժեք լուծումներ տալու, այսպես ասած, գործընթացում փորձագետներիս համար իհարկե շատ ավելի կարևոր է, որպեսզի հստակ լուծումներ ու դիրքորոշում ու նաև քաղաքականություն որդեգրվի, և այս առումով իրականում արտադրության նախարարությունը նաև Եվրախորհրդի հետ, Երևանյան գրասենյակի հետ համատեղ ջանքերով մենք բազմաթիվ հանդիպումներ կազմակերպել ենք այդ մարմինների նաև ներկայությամբ, որպեսզի խնդիրները քննարկվեն համատեղ, լուծումները մշակվեն, համարժեք լուծումները մշակվեն համատեղ։ Որպես հայեցակարգային, այսպես ասած, դրույթներ, կարող եմ նախ կցանկանայի նշել, որ այս նախագիծը ամբողջությամբ տարբերվում է մեր գործող օրենսգրքից, և այստեղ բավականին շատ փոփոխություններ են կատարված և ինստիտուցիոնալ, և հայեցակարգային բնույթի, որոնք տարբերվում են գործող մեր օրենսգրքից։ Առաջին հերթին, որ կցանկանայի նշել որպես հայեցակարգային փոփոխություն, դա կոդիֆիկացված ակտ ունենալու գաղափարներ, և այս գաղափարի հիման վրա է կառուցվել և մշակվել այս նախագիծը։ Ինչ է սա նշանակում? Ես արդեն խոսեցի, որ մեր օրենսդրությունը մեկուսացված է, վարչական իրավախախտումների վերաբերյալ էվալյուացիան զարգացումը մեկուսացված է տեղի ունեցել, և մենք ունենք
բազմաթիվ օրենսդրական ակտեր, որոնք սահմանում են վարչական իրավախախտման տեսակներ, վարչական տուժի տեսակներ, ընդ որում տուժի այնպիսի տեսակներ, որոնք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում վարչական տուժի տեսակների շարքում նույնիսկ սահմանված չեն։ Կոդիֆիկացված ակտ ունենալու գաղափարը հենց այն նշանակում, որ մենք 50-ից ավել օրենսդրական ակտերից հանել ենք արդեն, որտեվ հատուկ մասում դրանք ընդգրկվել են, բոլոր վարչական իրավախախտումները եւ դրանց համար սահմանված պատասխանատվության միջոցները։ Այս օրենսգիրքը լինելու է այդ համալիր կոդիֆիկացված ակտը եւ որևէ այլ օրենսդրական ակտում վարչական իրավախախտումներ չեն սահմանվելու։ Սա հստակ ամրագրված է նաեւ օրենսգրքի նախագծում, որ վարչական իրավախախտումները եւ վարչական պատասխանատվությունը սահմանվելու է միայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով։ Վարյութային առանձնահատկություններ այլ օրենքներով կարող են սահմանվել, բայց բուն ընդհանուր դրույթները վարչական պատասխանատվության եւ իրավախախտումները նաև վարչական իրավախախտման տեսակները լինելու են սահմանված այս օրենսգրքով։ Այս ամեն տեքստում կցանկանային նաև ընդգծել կենտրոնական բանկի հետ կապված, այսինքն մենք բանկային, նույնիսկ բանկային օրենսդրությունն ենք հատուկ մասում արդեն սահմանել իրավախախտման տեսակները եւ վարչական դժի տեսակները, իհարկե հաշվի առնելով կենտրոնական բանկի սահմանադրական կարգավիճակը եւ այս մարմնի իրավական կարգավիճակը, վարույթային առանձնահատկություններն արդեն որպես առանձին տեսակի վարչական վարույթ թողել են իրենց օրենսդրության, այսպես ասած, առանձնահատկություններին, բայց բոլոր տեսակները վարչական իրավախախտումների այսուհետ լինելու են այս օրենսգրքի նախագծում։ Ինչպես որ քրեական օրենսգրքն է, հա, բոլոր հանցագործությունները սահմանվում են քրեական օրենսգրքում եւ որևէ այլ օրենսդրական ակտով դուք չեք տեսնի հանցագործություն սահմանված։ Այ բլանկետային նորմեր կլինեն իհարկե, բայց դա այնուամենայնիվ բուն իրավախախտումը, որպես վարչական իրավախախտում սահմանված է լինելու այս օրենսգրքով։ Սա հենց այն կարևորագույն հայցակարգային դրույթներից է, որ կցանկանայի առանձնացնել։ Երկրորդ հայեցակարգային դրույթը, որը այս նախագծով լուծում է ստացել, դա բազմաթիվ անգամներ քննարկված, նույնիսկ գիտական մակարդակով վերլուծված իրավաբանական անձանց վարչական պատասխանատվության հիմնախնդիրն է։ Խոսել նրա մասին, որ մենք առաջին անգամ ենք ամրագրում այս նախագծով իրավաբանական անձանց վարչական պատասխանատվությունը, թերևս սխալ, այս նախագծով առաջին անգամ ենք ամրագրում, այո, բայց մեր օրենսդրության մեջ թերևս 1995 թվականին ունենք ընդունված քաղաքաշինության ոլորտում իրավաբանական անձանց պատասխանատվության մասին օրենք, այսինքն դեռ 1999 թվականից Հայաստանի Հանրապետությունում կարծես թե իրավաբանական անձանց վարչական պատասխանատվության ինստիտուտը դարձյալ էլի առանձին օրենսդրական ակտերով է ներմուծվել, բայց եթե դուք նայեք 1995 թվականին գործող վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, վարչական պատասխանատվության սուբյեկտների շարքում իրավաբանական անձիկ սահմանված չէ։ Եվ պատասխանատվության միջոցների շրջանակում էլ, այսինքն իրավաբանական անձի ղեկավարն է կրում պատասխանատվություն իրավաբանական անձի փոխարեն։ Այս համատեքստում պետք է նշել, որ այո, սա շատ մեծ դրական քայլ էր իրավաբանական անձանց վարչական պատասխանատվության որպես սուբյեկտ բացի ամրագրելուց, նաև մենք բավականին դրույթներ ենք սահմանել այս նախագծում, որոնք միջազգային չափանիշներին են համահունչ, սկսած ԻՇ-ի օգուտ կատարված իրավաբանական անձի վարչական իրավախախտումների հասկացության բացահայտումից, մինչև իրավաբանական անձի վերակազմակերպում եւ այլն, այսինքն դրույթներ, որոնք ոչ թե ընդհանուր լուծում են ստացել, հա, որ իրավաբանական նականանձը սուբյեկտ է, եթե դա սահմանված է հատուկ մասով, այսինքն տվյալ օրենսգրքի, այլ մենք փորձել ենք առավել համալիր միանգամից հարցի կարգավորումը տալ, եւ սա եւս բխում է միջազգային չափանիշներից, սա բխում է նաեւ ԵԽ նախարարների կոմիտեի կազմակերպությունների պատասխանատվության մասին 88 հանձնարարականի, եթե չեմ սխալվում, նորմերից, ֆիզիկական անձ, իրավաբանական անձ, միաժամանակյա պատասխանատվության դրույթներ, որոնք սահմանված են, եւ այս իմաստով իրավաբանական անձանց վարչական պատասխանատվության նորմերը դարձյալ ամբողջությամբ մեր նաեւ հարակից օրենսդրական ակտերից ամրագրվել են այս օրենսգրքում։ Միևնույն ժամանակ սրան համահունչ վարչական դժի տեսակներն են ընդլայնվել, այսինքն սա եւս հայեցակարգային բնույթի առանձին փոփոխություն կարելի է նույնիսկ նշել, որ վարչական դժի տեսակները ընդլայնվել են այս նախագծով։ Այդ դժի տեսակները այսօր դուք նորից էլի առանձին իրավական ակտերով կարող եք տեսնել որպես պատասխանատվության միջոց սահմանված, բայց գործող վիվոյում դա որպես վարչական դժի տեսակներ սահմանված չեն, օրինակ լիցենզիայի կամ թույլտվության կասեցում, լիցենզիայի կամ թույլտվության դադարեցում, դրանք դժի տեսակներ են, որոնք իհարկե հարակից օրենքներում դուք կտեսնեք, նույն օրինակ վիճակախաղերի մասին, ժամով խաղերի եւ այլն, որտեղ սահմանված է որպես դժի տեսակ, բայց վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում այս դժի տեսակը սահմանված չէ։ Հանրակրթ աշխատանքներ որպես տուգանքին այլ ընտրանք, սա եւս նորություն է վարչական դժի տեսակների արկում նախատեսված, որոշակի պաշտոններ զբաղացնելու իրավունքի ձեռքում կամ որոշակի գործնությամբ զբաղվելու իրավունքի ձեռքում եւ իրավաբանական անձանց մասով իրավաբանական անձի գործունեության դադարեցում։
Սա իհարկե կա որոշակի նաև նշում կա նախագծում, որ այն իրավաբանական անձանց, որոնց գործնական դադարեցման առանձին, ասես ասած, նորմալ օրենքներում սահմանված են, բնականաբար գործելու են այդ նորմերը, բայց սա եւս որպես վարչական դժի եւ հիմնական եւ լրացուցիչ տեսակ սահմանված է նախագծում։ Ես այլ դժի տեսակների մասով կցանկանայի նաև որպես հիմնական, այսպես ասած, կամ հայեցակարգային փոփոխություն ընդգծել վարչական հարկադրանքի օժանդակ միջոցների ընդլայնումը։ Բացի ընդլայնումից, ավելի շատ ամբողջությամբ փոփոխված տարբերակ ասում կարելի է դրա մասին խոսել։ Այ հենց այդ հարկադրանքի օժանդակ միջոցների շարքում ներառվել են վարչական ձերբակալման ինստիտուտը, ներառվել է ստապության վիճակի ստուգումը եւս որպես վարչական հարկադրանքի օժանդակ միջոց, տրանսպորտային միջոց վարելուց հեռացնելը եւ կամ հատուկ բերման տարածք տանելը տրանսպորտային միջոցը, որը գիտեք այսօր կարգավորում է ՉԵԿ-ի համապատասխան ոլորտային օրենսդրությամբ, բայց ինքը համարվում է այո վարչական հարկադրանքի միջոց եւ նախագծի հեղինակները, արտփորձագետները համարեցին, որ սա պետք է լինի հենց վարչական հարկադրանքի օժանդակ միջոցների շարքում եւ անձը, ով ենթարկվելու է այդ վարչական հարկադրանքի օժանդակ միջոցին, պետք է օգտվի ցանկ այն երաշխիքներից, որը սահմանված է այս օրենսգրքով, այսինքն կապ չունի վարչական ձերբակալումը թե տրանսպորտային միջոցը բերման ինչ-որ տարածք տեղափոխելն, այսինքն հարկադրանքի բոլոր միջոցների համար պետք են սահմանված բոլոր երաշխիքներից անձիկ պետք է օգտվեն։ Կցանկանայի այս համատեքստում վարչական ձերբակալման մասը մի քիչ նեղանանք, հասկանանք ինչ մոտեցումներ են որդեն։ Վարչական ձերբակալման ինստիտուտը ամբողջությամբ վերանայված է, այսինքն գործող օրենսգրքում մենք ձերբակալման ինստիտուտի վերաբերյալ նույնիսկ համանդրական դատանի որոշումներ ունենք հակասահմանադրականության տեսանկյունից սահմանված, հստակ սահմանազատում է տարվել բերման ենթարկելու եւ վարչական ձերբակալման ինստիտուտի միջեւ։ Վարչական ձերբակալումը վարչական հարկադրանքի օժանդակ միջոց բերման ենթարկելու ինստիտուտը լինելու է վարիթային գործողություն։ Անձը բերմանը ենթարկվելու միայն իր վրա դրված որոշակի պարտականությունները չկատարելու, այսինքն առանց հարգելի պատճառի վարչական վարույթի իրականացնող մարմին չներկայանալու համար։ Կասկածյալ դժող վկա, որոնց պետք է բացատրություն վերցնել, սակայն վերջիններս առանց հարգելի պատճառի, այսինքն մենք ընդ ունենք ծանուցման ինստիտուտ, որ պետք է իրան ծանուցումն ինքը չի ներկայանում, չի այսպես ասած բացատրություն ներկայացնում, թե ինչի չի ներկայանում։ Այս դեպքում բերման ենթարկելու ինստիտուտը կկիրառվի եւ կկիրառվի միայն հետեւյալ դեպքերի համար ու դարձյալ 3 ժամից ոչ ավել ժամանակահատվածով։ Իհարկե, եթե անձի պարտականությունը ավելի վաղ կկատարվի, բնականաբար պարտադիր չէ մինչև 3 ժամ անձին բերման ենթարկվածին պահելու։ Վարչական ձերբակալման դեպքում մենք ունենք կոնկրետ նպատակներ սահմանված օրենսգրքի նախագծում, դա վարչական իրավախախտումները կանխելն է, վարչական իրավախախտում կատարած անձի ինքնությունը պարզելն է եւ արձանագրություն կազմելը, եթե տեղում կազմել դա հնարավոր չէ, այդ պահին պետք է կազմել, սակայն այստեղ մի կարևոր դրույթ է լրացվել։ Վարչական ձերբակալումը իրականացվում է այս նպատակների համար միայն այն դեպքում, երբ այլ միջոցներով հնարավոր չէ այս նպատակներին հասնել։ Այսինքն, եթե դու ունես այլ միջոց վարչական մարմին տվյալ անձի ինքնությունը պարզելու, դրա համար այս ձերբակալման անհրաժեշտություն չկա, ապա նախ եւ առաջ պիտի փորձես այդ միջոցով պարզել։ Եթե այդ միջոցով հնարավորություն չունես պարզելու, ապա նոր պիտի որոշում կայացնել վարչական ձերբակալում իրականացնելու։ Օրենսգրքի նախագիծը նաեւ հնարավորություն է տվել մինչև 48 ժամ, այսինքն 3 ժամից ավել ժամկետով պահելու անձանց, նրանք ովքեր գտնվում են ոչ սթափ վիճակում, բնականաբար անձի ինքնությունը պարզելու համար սթափվելու պահից, եթե անձը կսթափվի մինչև 48 ժամ կներկայանա, բնականաբար դարձյալ մինչև 48 ժամ պարտադիր չէ անձին պահել։ Եվ սահմանային ու մաքսային ռեժիմի խախտման դեպքերում, բոլոր այս դեպքերում 48 ժամից ավել այնուամենայնիվ վարչական մարմինը իրավունք ունի անձին պահելու։ Միևնույն ժամանակ ցանկանայի նշել, որ ձերբակալված իրավունքներն են շատ ընդլայնվել և դրանք համահունչ են դարձվել քրեական դատավարության օրենսգրքի նախագծով սահմանված ձերբակալված իրավունքներին, շատ առավել լայն են և լայն երաշխիքներ ունեն սահմանված այս առումով։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է, որ այս երկու և վարչական ձերբակալումը և բերման ենթարկելու այն օժանդակ միջոցը և արտային գործողության իրականացումը լինելու է դատախազական հսկողության ներքո։ Սա բխում է դատախազության պատիժների և հարկադրանքի այլ միջոցների նկատմամբ հսկողական լիազորության իրականացման, այսպես ասած, գործառույթից և սա արդեն իսկ սահմանվել է նաև նախագծում, որ ձերբակալման որոշում արձանագրությունը կազմելուց ոչ ուշ քան 1 ժամվա ընթացքում դատախազին պետք է անհապաղ արձանագրությունը ուղարկել։ Եվ եթե դատախազը հսկող գտնում է, որ անձը ապրինի է պահված կամ առանց հիմքերի, հենց դատախազն իր որոշմամբ իրավունք ունի անձին ազատ արձակելու։ Սա շատ կարևոր երաշխիք է վարչական ձերբակալման ինստիտուտի, կարծում եմ, ամրագրման տեսանկյունից նաև, նույնը եւ բերման ենթարկելու ինստիտուտի մասով է ամրագրված ու ընդհանրապես այն հարկադրանքի օժանդակ միջոցները, որոնք կապված
են անձին ազատությունից զրկելու հետ, այս միջոցների նկատմամբ մենք ենթարկվում ենք դաստիարակչական հսկողության ինստիտուտ եւ այլն։ Դատախազական հսկողության ինստիտուտը արդեն առանձին նորմով այս օնես գրքի նախագծում սահմանվել է եւ դատախազն իրավունք ունի վերացնելու այդ որոշումները կամ միջնորդելու, որպեսզի այդ որոշումները վերացվեն։